շարունակվում է կույր աշխարհ հեռուստասերիալը։ Եվան լուրջ առողջական խնդիրներ ունի եւ հնարավոր է չապակինվի։ Չնայած կարելի է կասկածել այդ հանգամանքի վրա, քանի որ հնարավոր է, որ Եվան իրականում առողջական խնդիրներ չունենա, այլ անալիզները կեղծած լինի, քանի որ Էլենը եւ Արամը հաշտվել են, իսկ Եվան էլ Ավետին խոստացել էր, որ հեռու կմնա Արամից։ Միակ տարբերակը, որ Արամը մնա Եվայ կողքը, դա պետք է Եվան լուրջ ամբուժելի առողջական խնդիրներ ունենա։ Սակայն չի բացառում, որ հենց սցենարով այդպես նախատեսված լինի եւ Եվան այդ ձեւ հանգարի Արամին եւ Էլենի։ Ինում են դեպքեր, երբ հեռուստասերիալի գլխավոր կերպարներից որևէ մեկը ուզում է լքել նախագիծը ինչ-ինչ պատճառներով, եւ այդ ժամանակ սցենարիստները հիմնականում ընտրում են նմանատիպ տարբերակներ, բայց երևի թե ամենահավանական տարբերակը այն է, որ Եվան ըստ սցենարի իրոք ունի առողջական խնդիրներ եւ հարցական է կապակինվի թե ոչ։ Իսկ դուք ինչ եք կարծում, Եվան կեղծել է անալիզների արդյունքները, թե իրոք ունի առողջական խնդիրներ։ Գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում։